Սիրելի հավատավոր ժողովուրդ, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի աստվածային օրհնությունն ենք բերում ձեզ և հայրապետական մեր սերն ու աղոթքները։ Մեր հայրենիքի համար վճռական օրեր են։ Գենացում ահու կռիվ ենք մղում հանուն Արցախի մեր ժողովրդի ազատ ու անկախ կյանքի իրավունքի։ Ադրբեջանը, անտեսելով հրադադարի պայմանավորվածությունը, շարունակում է ռազմական գործողությունները Արցախի Հանրապետության դեմ, հրետակոծելով նաև խաղաղ բնակավայրերն ու բնակչությանը, մեր հուշարձաններն ու սրբավայրերը, Շուշիի ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Թիրախավորվել են նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերը։ Ադրբեջանի այս ընթացքը ի ցույց է դնում բանակցությունները ձախողելու, Արցախի ժողովրդին հայրենի հողից վտարելու և բնաջնջելու նրա հայատյաց քաղաքականությունը։ Արցախի համար չկա և չի կարող լինել անվտանգության երաշխիք Ադրբեջանի կազմում։ Պատերազմը մեր ժողովրդի ընտրությունը չէ։ Մեզ պարտադրված է ինքնապաշտպանությունը, որպես բռնության ու բիրտուժի դեմ մեր կյանքի, ազատության և արժանապատվության պահպանման միակ միջոց։ Մենք դիմում ենք մարդկային կյանքը, խաղաղությունն ու արդարությունն արժևորող բոլոր պետություններին, մասնավորապես ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահող երկրներին, առավել վճռական քայլեր ձեռնարկելու, կանխելու համար Թուրքիայի և վարձկան ահաբեկիչների անմիջական ներգրավմամբ Ադրբեջանի կողմից իրագործվող վայրագություններն ու ցեղասպան գործողությունները, արկադրելու դադարեցնել պատերազմը և հիմնախնդրի կարգավորմանը հետամուտ լինել բանակցությունների ճանապարհով։ Արցախի ժողովրդի անվտանգ կյանքը, Արցախում կայուն խաղաղության հաստատումը կենսական ու հրամայական է, կանխելու ավերածություններն ու հումանիտար աղետը տարածաշրջանում։ Մեր կոչն ենք ուղում հայրենաբնակ և աշխարհասփյուռ մեր ժողովրդին։ Սիրելիներ, առավել քան երբևէ հայրենիքը կարիքն ունի մեզանից յուրաքանչյուրի ամբողջանվեր հանձնառության, համայն հայության համախմբման և հաղթական վճռականության, Արցախը պաշտպանելու, մեր ժողովրդի նկատմամբ արդարություն հաստատելու սրբազան այս գոյապայքարում։ Լինենք միասնական և աննկուն։ Շարունակենք Արցախին ցուցաբերվող զորակցությունը։ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման ուղված ջանքերը, որպիսի մեր հերոս նախնիների ոգով ներշնչված փառապանց հաղթանակով վերականգնենք խաղաղությունը հայրենյաց սահմաններում և ապահովենք Հայաստան և Արցախ մեր հայրենի երկրի անվտանգ ու ստեղծագործ կյանքը։ Սիրելի զինվորներ և սպաներ Հայոց փառապանց բանակի, առանձնակի գնահատանքով և երախտագերտ սրտով բերում ենք ձեզ հայրապետական մեր օրհնությունը։ Ամեն օր ծանր մարտերում դուք սխրանքներ եք գործում, պաշտպանելով մեր հայրենիքն ու ազատ ապրելու իրավունքը մեր ժողովրդի։ Ամեն ժողովուրդ պիտի հպարտանար ձեզպես նվիրյալ արժանավոր զավակներով։ Մեր ժողովրդի պարծանքն եք դուք, մեր պետականության, ազատ Հայաստանի, ազատ Արցախի գոյության և մեր արդար ձգտումների երաշխավորը։ Այս պայքարի ընթացքում նաև կորցրեցիք զինակից ընկերներ, ովքեր ընկան հերոսի մահով և ժառանգեցին նահատակության
անթարամ պսակը։ Մեր նորորյա նահատակների լույս հիշատակի առջև թողաստատ լինի ձեր ուխտը, ազգասիրության հաղթական ոգին աննկում պահելու և հայրենին պաշտպանելու։ Ձեր անձնվիրումի ու ծառայության օրինակով ոտքի է կանգնել համայն մեր ժողովուրդը իսփյուրս աշխարհի և իր ձայնն է բարձրացնում հանուն Արցախի իրավունքների և հաղթանակի։ Մենք հավատում ենք, որ Տերն իր ժողովրդին զորություն պիտի տա, իր ժողովրդին պիտի օրհնի խաղաղություն պարգևելով։ Եվ այդ հաղթական հավատքով հայցում ենք բարձրալից, որ անփորձանք պահի ու պահպանի ձեզ, սիրելի զինվորներ և սպաներ, աշխարազորայիններ և կամավորականներ, զինավարի ձեզ իր հոգևոր սպառազինությամբ և զորացնի ձեր բազկի ուժը, հաստատելու հարատև խաղաղությունը մեր հայրենիքում և մեր ժողովրդի կյանքում։ Աղոթում ենք ձեզ համար։ Աստված օգնական և ապավեն ձեզ, Աստված օգնական և ապավեն Հայաստան և Արցախ հայրենի մեր երկրին և մեր ժողովրդին։ Ամեն։